Essari can ուրեմն որպես ինքը տենց օբյեկտիվ էր, հա? Ասարի կա չփասեի խոստացել եմ չի վիճաբար։ Ասում եմ որ դեսեր Սաքսյանի նկատմամբ պետք է երախտապարտ լինել Կազանյան փաստաթղթի հետ կապված ինքն երախտամորճ չի, ինքը ապերախ չի, ինքը ասում է որ Կազանյան փաստաթղթը շատ լավն էր ախր։ Ասել է ճիշտ իրան բանի հարցը պատասխանի ժամանակ ասա, գտեք նայեք։ Նիկոլա գովումա Սերժի գողած փաստաթուղթը 11 թվի։ Այստեղից երկու նոր սուտ է։ Այն որ այդ փաստաթուղթը լավագույնն է բանակցվածների մեջ, լավագույններից է, մեջ խոս չկա։ Բայց Նիկոլ, եթե դու ասում ես, որ միջազգային ազգամիջյան համամասնությունը պրոբլեմա, բայց Կազանի մեջ, որը դու գովում ես, այդտեղ գրած է, որ այդ նույն ադրբեջանցի գալու են ու ենթադրենք մասնակցային ինչ որ արակում։ Դա գրած է, բայց ոնց է 11 թվականում, որ դա գրած է, դա քո համար քույն փաստաթուղթ է, իրականում քույն փաստաթուղթ է։ Ես ընդհանրապես ապացուցում եմ, որ դու խափում ես նոց, որտեղ այն ինչը դու քննադատում ես, դու հետո գովում ես նույն բանը։ Սերժի թողած 11 թվականի փաստաթուղթում այդ գրած է, ունա դա գովմա, երկրորդ սուտ է։ Եթե այսօր ասում ես, որ նախագահ Սարգսյանի թողած Կազանյան փաստաթուղթը փայլուն էր, բա քանի տարի կյանքը կերար նախագահ Սարգսյանի Կիսիլովին տված հարտազրույցի պատճառով, քո իշխանապահության իշխանազավթման օրերին, քանի ֆեյքերով էիր քշում այդ վիդեոն, որ դիացում էր Սերժը հողանձնող է, քո այն Սիմոնյան Ալենը, ես իմեն մյուս ուսապարկը, անգամ իմ հետ բանավիճելում էին, չէ՞ Կիսիլովի բանը մեջ բերում, ասում են դու հողանձնող ես։ Այդ ո՞նց է գալու, որ այն ժամանակ հողանձնող ես, իսկ հիմա ասում ես լավագույն թուղթը Սերժ Սարգսյանի թողած դա էր։ Սուտ, չէ՞։ Այսինքն իրավիճակից ելնելով գնահատականների, այսպես ասած, անբովանդակություն, անհետևողականություն։ Հաջորդը ինչանա խոսում, ասում 16 թվականին, ասում աղետ եղավ, որ ազդեց Արցախի Ադրբեջանի գազնու չլինելու ճակատագրի վրա։ Իրականում նորից կկնեմ, աղետը Արցախյան արձում եղել է 18 թվականի ապրիլին, երբ որ նման անբարոյական մարդ եկավ Հայաստանում իշխանության, աղետը դա էր։ Ինչ է եղել 16 թվականին, պատմել է Սերժ Սարգսյանը քեզանից 10 ամիս առաջ, Դավիթ Սարգսյանին Արմյուզին տված իր բացառիկ հարցազրույցում, բացեք ու կարդացեք։ Սերժ Սարգսյանն ասել, որ 16 թվականից հետո բանակցային փաթեթը ստացավ եռամակարդակ վիճակ։ Առաջինը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կարգավորման սկզբունքների մասին համաձայնագիր, երրորդը համանախագահ երկրների Ռուսաստան, ԱՄՆ, Ֆրանսիա ղեկավարների մակարդակով հայտարարություն եւ երրորդը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշում։ Հիմա ինչի՞ց է նա կարճել, հա, ասում է տարան անկնորոշման իրավունքը կցեցին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ ու ասում է, որ լավ է դա։ Ու մեջ է բերում 93 թվականի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ռեզոլյուցիայից մեկ։ Շուտով ես հասկանում եմ, որ դզայն 95%-ը չի խորանում ու չի խորանալու այն նրա մեջ, ինչ որ ասում է այդ սրիկան ու ասում եմ ես։ Բայց ես դες հավաստիացնում եմ, գնացեք, եթե հավես ունեք, գրազեք եք անգամ ձեր հարևանի հետ, գրազեք եք, որ Աշոտյանը ճիշտ է, դուք կրելու եք այդ գրազը ցանկացած բանի վրա, ինչ որ ես հիմա ասում եմ, ասելու եմ Արցախյան արձով, ես ունեմ անհետելի փաստեր եւ հղումն է։ Ուրեմն 93 թվականին, որ ճիշտ հիշեցնեմ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունեց 4 բանաձև։ 4 բանաձև, որոնց նպատակը ուշադիր, որոնց նպատակը Արցախի կարգավիճակի որոշումը էր։ ՄԱԿ-ի այդ տարվա 4 բանաձևերի նպատակը ռազմական գործողությունները կանգնեցնելն էր եւ կարմիր թելով այդ 4 բանաձևերի մեջ մի միտքա գնում, որ ռազմական գործողությունները պետք է անհապաղ դադարեն։ Դա գնում է տարբեր ձևակերպումներով։ Նորից կրկնեմ, 93 թվականի ՄԱԿ-ի 4 բանաձևերը Արցախի կարգավիճակը լուծելու մասին չէին, Արցախում ռազմական գործողությունները կանգնեցնելու մասին էին։ Սա պրոստա հայտարարություն չի, ապացուցեմ դες ինչու, որովհետև 92 թվականին արդեն ստացվել է Մինսկի խումբը, հիմնադրվել է ֆորմալ, 94-5 թվականներին Մինսկի խումբը ստացավ մանդատ կարգավիճակը քննարկելու։ Հիմա հարց, եթե Նիկոլը ճիշտ է,
Եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որոշում էր Արցախի կարգավիճակը, բա Մինսկի խումբը խի է ստեղծել։ Բա Մինսկի խումբի ձևաչափը խի է ստեղծել, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը այդ տարիներին Արցախի կարգավիճակը կարա մեկն ու մեկը դրանից է դուրս ապարկելիս այդ վեճմեջներից բացատրություն տա ինձ։ Խի են ստեղծել Մինսկի խումբը, եթե ոչ Արցախի հարցի կարգավորման, այդ թվում Արցախի կարգավիճակի մասին։ Եթե դա արվում էր ընդհանուր անվտանգության խորհրդի մակարդակով,